Alexander Tamanyan. 140 տարի առաջ Հայաստանից հազարավոր կիլոմետրեր հեռու Եկատերինոդար քաղաքում Թամանովների ընտանիքում լույս աշխարհ եկավ 4-րդ զավակը։ Նա իր ծնունդով ոչ միայն լույս բերեց իր ընտանիքին, այլև ապագայում լուսե մի քաղաք պիտի պարգևեր ողջ հայությանը։ 1878-ներ, երբ ծնվեց հայ մեծանուն ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանը։ Փոքր տարիքում Ալեքսանդրին ընտանիքում Շուրջկա էին անվանում։ Հայրը, Հովանես Միրոնովիչ Թամանովը, ծագումով նոր Նախիջևանից է։ Ալեքսանդրի մանկության տարիներին ուներ գալանտերիայի մի փոքր խանութ։ Նոր Նախիջևանցի մի խոնար կին էր մայրը, Մարիա Էմանուելովնան։ Բազմանդամ այս ընտանիքում մեծանում էին 5 որդի և 3 դուստր։ Թամանյանի նախագծերով 1907-1913 թվականներին Ռուսաստանում կառուցված շենքերում վարպետորեն կիրառվում է դասական և 17-19-րդ դարերի սկզբի ռուսական ճարտարապետության ձևերը, որն անշուշտ խորը ուսումնասիրության և մասնագիտական բարձր որակի հասնելու արտահայտությունն էր։ Յարոսլավլի Հոբելյանական ցուցահանդեսի փայտաշեն համալիրը, Կոչուբեի առանձնատունը Ցարսկոյե սելոյում, Մոսկվա Կազան երկաթուղու հիվանդանոցային համալիրը Պրոգրոդովկայում և այլը։ Չնայած ձեռք բերած հաջողություններին, նա մշտապես հետաքրքրվում էր հայկական ճարտարապետական կոթողներով։ Նա անընդհատ թերթում էր զանազան ալբոմներ, որտեղ զետեղված էին Հայաստանի հին հուշարձանների գծագրերն ու լուսանկարները։ Անընդհատ կրկնում էր. «Այ կտեսնես Կամիլը, ես կկառուցեմ Հայաստանը և մենք կապրենք այնտեղ»։ Առաջին հանրապետությունը հիմնադրվեց հայ ժողովրդի համար ծանր ժամանակահատվածում, երբ երիտ թուրքական բնաջնջման ծրագրից խուսափած բազմահազար հայ գաղթականներն ու սովը, տրանսպորտային ուղիների շրջափակումները, քեմալական Թուրքիայի 1920 թվի հարձակումը, ինչպես նաև խորհրդային Ռուսաստանի նվաճողական քաղաքականությունը հնարավորություն չէին ընձեռելու պետության ղեկավարներին ստեղծել կայուն պետություն։ 1920 թվականի նոյեմբերի 30-ին ՌՍՖՍՀ կառավարության ցուցումով դաշնակցական կառավարությունն առանց դիմադրության զիջում է իշխանությունը հայ հեղկոմին, որն արդեն նախորդ օրը Քարվանսարայում, Իջևան, Հայաստանը հրճագել էին սովետական հանրապետություն։ Բանակցությունների արդյունքում կայացած համաձայնագրով ամրագրվում էր նախկին իշխանության քաղաքացիական և զինվորական պաշտոնյաների անվտանգությունը։ Սակայն հայ բոլշևիկները շուտով հետ են կանգնում համաձայնագրով ամրագրված գետերից։ Դեկտեմբերի 6-ի դեկրետով կազմվում է արտակարգ հանձնաժողով, որը սկսում է բռնություններ կիրառել։ Հայաստան է գալիս վաստակավոր չեկիստ Գևորգ Աթարբեկյանը, բռնությունները դառնում են բացահայտ։ Այդ ոճը ստեղծվել է դարերի ընթացքում։ Նա ներդաշնակ է մեր քարի բնույթին, մեր երկրի առանձնահատկություններին, լույսին, երկնքի գույնին, կլիմային, ինչպես և ժողովրդի հոգևոր կերտվածքին։ Ժողովուրդը դարեր շարունակ զարգացրել և ազնվացրել է այդ ոչ նստ իր ճաշակի ու պահանջմունքների։ Ուստի և չկա վերացական ոչ ճարտարապետության մեջ։ Այժմյան հայ ճարտարապետության խնդիրն է արդիականության առանձնահատկությունների համեմատ ստեղծագործական վերամշակմամբ օգտագործել 5 մեծարժեք ժառանգությունը, կարծում էր Թամանյանը։ Ի տարբերություն Թորամանյանի առջև դրված խնդրի, աշխարհին ցույց տալու հայի հնագույն շրջաններում ունեցած ճարտարապետական գոհարները, Թամանյանը պիտի ցույց տար, որ հայն այսօր էլ ունի հիանալի ճարտարապետություն։ Թամանյանին վիճակվել էր կրելու և լուծելու հայ նոր ճարտարապետության ռահվիրայի առաքելությունը, ինչն էլ նա կատարելու էր մեծ նվիրումով
և բարձր վարպետությամբ։ Թամանյանը խորապես ուսումնասիրեց Հայաստանի դասական ճարտարապետությունը, հայկական կոթողների համեստ, պարզ ու մոնումենտալ ձևերը, և այդ ամենը ձուլեց իր ստեղծագործական քուրայում և սկսեց կառուցել իր հանճարեղ նախնիների նման ամուր, պարզ ու գեղեցիկ, դառնալով 20-րդ դարի նոր հայկական ճարտարապետական ոճի հիմնադիրը, հարստացնելով համաշխարհային արվեստի գանձարանը։